Պարոն Բաբայան, վերջին օրերին ականատես ենք լինում որոշ հոգևորականների եւ իշխանության միջև այսպես հերակա փոխհրաձգությանը, ըստ ձեզ ինչից այս ամենը սկսվեց։ Եվ արդյոք սա նոր բան է, թե հիններ պարզապես ավելի թեժացավ հիմա։ Իրականում սա հին պատմություն է եւ ոչ միայն մեր պատմությունն է։ Եկեղեցուն ու պետության միջև կոնֆլիկտ ունի շատ խոր արմատներ, ընդ որում ոչ միայն Հայաստանում, այլ նաև եվրոպական երկրներում, մենք գիտենք դրա հրաշալի օրինակները եւ Ֆրանսիայում, եւ նույնիսկ Իտալիայում, երբ Մուսոլինին ստիպված եղավ առանձին պետություն ստեղծել Վատիկան, որպեսզի եկեղեցին այլևս չխառնվի պետական գործերին։ Եվ դրա համար քաղաքակիրթ աշխարհում ընդունվեց հետեւյալ ձևը, որ ամրագրվեց օրենքներով եւ սահմանադրությամբ, որ պետությունն ու եկեղեցին իրարից անջատված են եւ փաստորեն ոչ մեկ իրավունք չունի խառնվի մյուսի գործերի մեջ։ Երբ որևէ կողմ խախտում է այդ բալանսը, պարզ է, որ միանգամից ցանկություն է հայտնվում, ուրեմն այդ ամեն ինչը բալանսավորել, բայց ավելի ցածր մակարդակով։ Ես նկատի ունեմ, երբ եկեղեցին սկսում է զբաղվել քաղաքականությամբ եւ կոնկրետ դիրքորոշում է սկսում արտահայտել եւ ոչ միայն խոսքով, այլ նաեւ գործողություններով, շատ սպասելի է, որ ուրեմն կսկսեն իրեն պատասխանել նույն մակարդակով։ Ես նկատում քաղաքական, որտեղ հնարավոր չէ պատկերացնել, թե ինչպես կարելի է մտնել քաղաքականություն եւ ուրեմն կրել սրբի պատկեր։ Յուրաքանչյուր քայլ անելուց առաջ պետք է մտածել հետևանքների մասին։ Այն, որ այս պատմությունը ոչ մի լավ բանի չի բերելու, իմ համար միանշանակ է։ Այն, որ պետք է վերադառնալ սահմանադրությանը, այն ինչ որ ամրագրված է այնտեղ, իմ համար էլ է սա միանշանակ։ Այդ բաժանումը, որը նշված է սահմանադրության մեջ, դա մեր հայկական նոու-հաուն չի, դա բոլոր քաղաքակիրթ երկրներում է ամրագրված եւ դա ունի փորձ։ Եթե չվերադառնանք այդտեղ, մենք զբաղվելու ենք փոխադարձ կամպրոմատներով, որտեղ դա ընդունված է քաղաքականության մեջ։ Այսինքն կոնֆլիկտի հաղթահարման ուղին տեսնում եք սահմանադրության միջոցով լուծել։ Այո, միանշանակ։ Նախ մի րոպե կանգ առնել, շունչ քաշել, հասկանալ, որ առավել եւս մի երկրում, երբ որ դու փորձում ես կործանել որևէ մեկին, դու առաջին հերթին կործանում ես ինքդ քեզ։ Սա ես ասում անկախ նրանից, թե որ կողմից են գալիս ուրեմն հարվածները։ Իրականում միամտություն է կարծել, որ դա օգուտ է բերում որևէ մի կողմին։ Բայց պարզ է, որ որևէ կողմ չի կարող երկար ժամանակ հանդուրժել, լռել, երբ որ հակառակ կողմը ուրեմն հարվածներ է հասնում։ Այնպես որ կարծում եմ այստեղ պետք է փոխադարձ համաձայնություն դադարեցնել եւ կատարել այն, ինչ գրված է սահմանադրության մեջ։ Երեք եպիսկոպոսները ժողով են արել Գարեգին Բեի գլխավորությամբ եւ հայտարարություն են տարածել, որում բնականաբար ոչ մի զղջալու խոսք չկար, դեռ մի բան էլ մեղադրում էին վարչապետին, որ դիտավորյալ է անում, ժողովրդին հանում է եկեղեցու դեմ, իսկ խնդրեմ նաեւ այս հայտարարությունը մեկնաբանեք։ Դե կարծում եմ, որ այդ ժողովը, քանի որ ներկայացված էր հոգևորականներով, պետք է ավելի խոհեմ գտնվեր, որտեղ մի բան է քաղաքականությունը եւ այն քայլերը, որոնք արվում են քաղաքականության ասպարեզում, լրիվ ուրիշ բան է հոգևոր դաշտ։ Նա պահանջում է ավելի խորը վերլուծություն եւ միգուցե ավելի խոհեմ մոտեցում եւ հետագայի մասին մտահոգություն։ Ցավոք սրտի դա տեղի չունեցավ եւ ես չգիտեմ որոնք են սպասելիքները։ Սրբազաններից մեկը ասեց մենք այս պատերազմում հաղթելու ենք։ Սա արդեն շատ մտահոգիչ է։
երբ պատերազմ է հայտարարվում, ես չեմ ուզում ասել իշխանությանը, պետությանը, բայց սեփական ժողովրդին մի որոշակի զանգվածին։ Մեծ թե փոքր, դա այդքան էլ նշանակություն չունի։ Եկեղեցին պետք է խաղաղություն բերի, այլ ոչ թե պատերազմ։ Հիմա կասեմ մի բան, միգուցե ժպտակ, բայց ուզում եմ կարծեմ, որ մեր հասարակությունը ավելի խոհեմ կգտնվի եւ չի մասնակցի այս պատերազմին։ Եթե պատերազմին չի մասնակցում ժողովուրդը, պատերազմ տեղի չի ունենում, որտեղ չկա զինվոր։ Ամբողջ հույսը նրանց, ովքեր հույսը դրել են պատերազմի վրա, դա մեծ քանակությամբ զինվորների ունենան։ Պետք չի սնել այդ գաղափարը, որը բերելու է ինքնաոչնչացման, եթե իրագործվի, բայց կարծում չի իրագործվի։ Վարշապետը այսօր այդ մասով հերթական գրառումն է արել եւ նշել, որ Մայր Աթոր Սուրբ Էջմիածինը պետք է հստակ պարզաբանի, արդյոք Գարեգին բն խախտել է կուսակրոնության ուխտը եւ զավակ ունի։ Այս հարցը պետք է պարզաբանվի անհետաձգելիորեն։ Ինչ է սա նշանակում եւ արդյոք սա կարող է ավելի լուրջ հետևանքներ ունենալ, օրինակ ընդհանուր մինչեւ կաթողիկոսի հեռացում։ Չգիտեմ, ես անկեղծ ասած մի քիչ այդ կուսակրոնությանը ավելի, ոնց ասեմ, այդքան էլ լուրջ չեմ վերաբերում։ Ընդ որում սա ոչ թե վերաբերում է կաթողիկոսին կամ հայ առաքելական եկեղեցին։ Ընդհանրապես մենք տեսնում ենք, թե ինչ է կատարում կաթոլիկ եկեղեցում, ուղղափառ եկեղեցում։ Աստված մեզ ստեղծել է սիրո համար, այդ թվում եւ ֆիզիկական սիրո համար։ Հակառակ դեպքում մենք չենք ունենա այն հատկությունները, որ ունենք։ Եվ ուզած արգելք բերելու է կամ այլասերվածության, կամ թաքուն գործունեության։ Ես կարծում եմ, եթե այսօր բացահայտվեն բոլոր դեպքերը խախտման կուսակրոնության, ընդհանրապես որևէ մեկը չի մնա, ես նկատում եմ հոգևոր հայրերից, ոչ Հայաստանում, ոչ Հայաստանից դուրս։ Ես ավելի վտանգավոր բան եմ տեսնում այստեղ, քան անկեղծ ասած այդ կոմպրոմատի վերև բարձրացնելը։ Համար մեկ խնդիրը, որ այսօր դրված է Հայաստանի առաջ, դա պետության կառուցումն է։ Մենք պետություն ենք կառուցվելու, թե մենք, այսպես ասած, շարունակելու ենք եւ ամեն ինչ անելու ենք, որպեսզի մնանք գաղութ եւ դասավորենք մեզ այն շրջանակներում, որտեղ որոշ կուսակցությունների եւ մարդկանց կարծիքով շատ անվտանգ ենք մեզ զգում։ Եվ կարծում եմ, որ յուրաքանչյուր քայլ, որը կատարվում է Հայաստանում, լինի նա կուսակցության, անհատի, եկեղեցու, եկեղեցականի կողմից պետք է բնութագրվի հենց այդ կողմից։ Նա իր մեջ կրում է հակապետական էլեմենտ, թե պետական էլեմենտ։ Այս սա է շատ կարևորը։ Սա մեկ։ Եվ երկրորդը կարծում եմ ամենակարևորը փորձել թացը չորից անջատել։ Ես գիտեմ փայլուն եկեղեցականներ, շատ ինտելեկտուալ մարդիկ, շատ պարկեշտ մարդկանց ճանաչում եմ նաև աթեիստների շարքերում։ Սա պետք է լինի չափանիշը, այլ ոչ թե թաքնվելու հնարավորությունը։ Երբ քննադատվում է որևէ ամբարո արարք, որևէ մեկի կողմից, չի կարելի պահկվել ուրեմն մի ամբողջ կառույցի, հոգևոր կառույցի ետևում, որտեղ յուրաքանչյուր ամբարո արարք վարկաբեկում է այդ կառույցը։ Բայց ելի եմ ասում, ես սթափ մտածող մարդ եմ եւ ռեալ գնահատում եմ իրավիճակը եւ այն ինչ այսօր բարձրաձայնվում է, նախ դա նորություն չէ։ Երկրորդը դա այնքան է տարածված, կարդացեք Դեկամերոնը Բոկաչիոյի, կարդացեք պարզապես մամուլը ինչ է կատարվում կաթոլիկ եկեղեցում, այդ դպրոցներում եւ այլն եւ այլն։ Եվ դուք կտեսնեք, որ երևի թե իրականում գուցե շատերի մեջ չհամաձայնվեն, բայց մարդու ու Աստծո մեջ միջնորդ հարկավոր չէ։ Եվ ըստ
եկեղեցու ամենակարևոր խնդիրը, ամենակարևոր նպատակը եւ գուցե յուրաքանչյուր եկեղեցականի դա ցույց տալ մարդուն ճանապարհ դեպի Աստված։ Իսկ Աստվածը գտնվում է մեր մեջ։ Պետք է պարզապես կարողանալ տեսնել եւ փորձել այն падգամները, որոնք շատ պարզ շարադրված են, նոր կտակարանում Աստվածաշնչում կատարել։ Շատ դժվար է, ահավոր դժվար է։ Բայց այդ սեփական պայքարը, երբ որ դու հասկանում ես, որ Աստվածը եւ Սատանան քեզնից դուրս չեն, այլ քո մեջ են, եւ պայքարը քո մեջ է գնում, եւ մի պայքարի ուրիշի դեմ, որտեղ դու դեռ քո մեջ չես ավարտել այդ պայքարը, որը միջալույց ավարտել չունի, հենց այդ պայքարը հանուն Աստծո քո մեջ ավարտվում է, Սատանան միանգամից հաղթում է։ Ինչպես նշեցիք, մենք գտնվում ենք պետականության կառուցման փուլի մեջ դեռ եւ արտաքին մարտահրավերներն են շատ, մեր անկախությանն է անընդհատ ինչ որ վտանգներ սպառնում եւ այս իրավիճակում եկեղեցականները հենց նույն ամենայն հայոց կաթողիկոսը փոխանակ կանգնի պետականության կողքին, իշխանության, ժողովրդի կողքին, իր հոտից կարելի ասել, նույն Բագրատ Գալստանյանը սառեցված սրբազանը փողոցում շրջում անեծքները հասցնում, ով իր գաղափարները չի կիսում, մի այլ հոգեվորական արգելում է Փաշինյանի կողմնակիցներին մուտք գործել եկեղեցի, առհասարակ այստեղ իրենք խնդիր չեն տեսնում, որ մի հատ էլ վիրավորվում են վարչապետից։ Գիտեք, եթե մարդիկ հասնում են անկախ նրանից թող ինչ կոչում է գրում, եթե հասնում են արդեն այդ մակարդակի իրենց գործունեությամբ, ես կարծում եմ բարոյական քարոզներ կարդալ ավելորդ է։ Ամեն ինչ պետք է տեղափոխվի իրավական դաշտ։ Սա ամենաճիշտ է։ Անկախ նրանից, թե ինչ կոչում ես դու գրում, դու Հայաստանի Հանրապետության քաղաքացի ես եւ պարտավոր ես ենթարկվել այն բոլոր օրենքներին, որոնք գործում են։ Բարոյախոսությունները, բարոյական խրատները արդյունք չեն տալիս, առավել եւս բարձրաստիճան հոգեվորականների հանդեպ։ Ես կարծում եմ բոլորը շատ ստապ հասկանում են, պետք չէ պարզապես սա արդեն դիմում է մեր հասարակությանը հալած յուղի տեղ ընդունել յուրաքանչյուր հայտարարություն։ Ցավոք սրտի յուրաքանչյուր գործելավոճի տակ կան եւ անձնական, եւ կլանային շահեր, եւ ֆինանսական, եւ տնտեսական, եւ միգուցե քաղաքական, ընդ որում դրանք սերտաճված են իրար հետ, ես նկատի ունեմ տնտեսական, ֆինանսականը եւ քաղաքականը։ Մարդկանց պետք է դատել իրենց գործերով, այլ ոչ թե խոսքերով։ Ինչքանով է քո գործունեությունը նպաստում քո հայրենիքի ուժեղացմանը։ Գործունեությունը, չէ՞ որ Աստվածաշնչում է գրված, որ բարի ցանկությունները տանում են դժոխք, իսկ դրախտ տանում են բարի գործերը։ Սա մեկ։ Եվ երկրորդը, ես դեմ եմ ընդհանրապես, ասենք ասեմ, բարոյական խրատներին, քանի որ այս թեման ենք շոշափում, էլի հիշենք Աստվածաշունչը։ Ինչ ասաց Քրիստոսը, երբ որ մարդիկ ուզում էին քարկոծել Մարիամ Մագդալինային, չէ՞, ասաց ով ձեզնից ավելի քիչ մեղք է գործել, թող առաջինը դեպի քարը։ Գուցե այդքան էլ բառացիորեն չեմ ասում։ Փորձենք անդրադառնալ ամեն մեկս մեզ։ Չփորձենք համարել, որ եթե մենք զբաղացնում ենք ինչ-որ մի պաշտոն, լինի դա պետական, թե հոգևոր, դա տալիս է մեզ իրավունք բարոյական խրատներ տալ եւ կարդալ։ Սա շատ վտանգավոր տեղ է տանում։ Ես անձամբ այդքան թերություններ ունեմ, այնքան մեղքեր եմ գործել եւ գործում գուցե այսօր, որ Աստված տա ինձ կյանք, որպես ես կարողանամ իմ մեղքերի վրա աշխատել, այլ ոչ թե յուրաքանչյուրին ցույց տալ իր մեղքերը։ Բայց ինչպես ժողովուրդն է ընտրում իր առաջնորդին, ես նկատի ունեմ պետական համակարգում, հազար ու մի հարց ուրեմն առաջ քաշելով եւ ընտրություն կատարելով, այնպես էլ կարծում եմ, որ հոգևոր հոտը իրավունք ունի ներկայացնել որոշակի պահանջներ իր առաջնորդի հանդեպ։ Ճիշտ է, ինքը ընտրվում է ցմահ, բայց դա չի նշանակում, որ եթե ցմահ եմ ընտրվում,
այլևս որևէ պատասխանատվություն չեմ կրում։ Եվ ինչպես նշեցիք, ֆինանսական գործունեության հետ կապված այ շատերը կարծում են, որ եկեղեցուն պետք է բերել հարկային դաշտ, քանի որ ֆինանսական գործունեությունը թափանցիկ չէ։ Դուք ինչ կարծիք ունեք այս մասին։ Այն որ բոլորին պետք է բերել հարկային դաշտ, ես այստեղ որևէ խնդիր չեմ տեսնում։ Կարծում եմ սա պարտադիր բան է։ Եթե դու զբաղվում ես ֆինանսական տնտեսական գործունեությամբ, ապա բարի եղիր վճարել հարկերը։ Գիտեք, միշտ զուգահեռների մեջ են, հա, բոլոր հարցերը լուծվում։ Մենք ենք զբաղվում շատ կարևոր գործով։ Ներկայացումներ ենք բեմադրում երեխաների համար։ Տարեկան սպասարկում ենք շատ մեծ քանակությամբ հանդիսատես, ներկայացնում ենք հայ արվեստը աշխարհում, բայց մուծում ենք բոլոր հարկերը։ Եվ կարծում եմ շատ ճիշտ է, որտեվ մենք այս երկրի քաղաքացիներն ենք։ Իսկ ինչու ասենք, թե պետք է աթեիստները կամ ագնոստիկները հարկեր մուծեն, որպեսզի պահվի եկեղեցին։ Չէ, սա ֆինանսական գործունեություն է, ստեղ մեղադրելու ոչ մի բան չկա, դատապարտելու ոչ մի բան չկա, եկեղեցիներ պետք է փող ունենա, որպեսզի եւ իր սպասավորներին կարողանա վճարել եւ կարողանա որոշակի գործողություններ կատարել, այդ թվում եւ բարեգործական եւ այլն եւ այլն։ Բայց եկեք անենք այդ ինչը թափանցիկ, որտեվ երբ չկա թափանցիկություն, միշտ կա վտանգ, որ այդքան էլ մաքուր չի արվում այդ գործը։ Երբ կա առավել եւս խուսափելու ցանկություն թափանցիկությունից, այդ կասկածներ ուրեմն կրկնապատկվում են։ Եթե թաքցնելու բան չունես, իսկ ինչ պետք է ունենա Աստծոծառան թաքցնելու իր հոտից եւ Աստծոց ոչինչ, դրա համար նա կոչվում է Աստծոծառա։ Եվ մինչ մեր երկրում ընթանում էր որոշ եկեղեցականներ եւ իշխանություն հակամարտությունը, ձեր թատրոնի դերասանները մեկնել էին Լեհաստան եւ ինչպես հասկացա, մրցանակներով հետ են եկել, կխնդրեմ մի փոքր պատմեք։ Այո, սա շնորհակալություն, սա հերթական փառատոնի մասնակցությունն էր Լեհաստանում, տեխնիկային թատրոնների խոշոր միջազգային փառատոն էր, արդեն 30-րդ անգամ էր, զգացում շատ հետաքրքիր էր, շատ հետաքրքիր թատրոններ ու ներկայացումներ են։ Մեր թատրոնը արժանացավ Գրանպրիին, գլխավոր մրցանակին, եւ դերասանուհի Մարիամ Ալեքսանյանը ստացավ մրցանակ որպես լավագույն դերասանուհի։ Առաջիկայում թատրոնը կմեկնի մեծ հյուրախաղերով Չինաստան, հետո կլինեն հյուրախաղեր Մոնակոյում, հետո կլինեն Բրազիլիայում, Արգենտինայում։ Տարին հետաքրքիր է, բազմաթիվ գործեր այստեղ, նոր ներկայացումներ։ Սա կյանք է եւ այդ կյանքը հետաքրքիր դարձնելը եւ կյանքի համոզգալը մեր ձեռքերում է։ Եվ կարծում եմ, որ սենց զուգահեռ անցկացնեմ, հա, եկեղեցին պետք է փառաբանի կյանքը, որտեվ կյանքը մեզ տրված է ի վերուստ, կյանքը տրված է ապրելու համար, կյանքը տրված է մեզ նրա համար, որ մենք կարողանանք լույս տարածել, բարություն տարածել, ուրախություն տարածել։ Եթե մենք ուրիշ բաներ ենք տարածում, ուրեմն մենք չենք հասկանում կյանքի իմաստը եւ ինչու համար է նա մեզ տրված։ Այնպես որ կարծում եմ մենք բոլորս իրականում անկախ նրանից, թե ինչ պաշտոն ենք զբաղեցնում, ինչ ոլորտում ենք աշխատում, կարող ենք մեր տեղը այս հրաշալի աշխարհում, որը ստեղծել է Աստված, գտնել եւ շարունակել այն գործը, որը նա մեզ պատգամել է անել։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։